Բարև ձեզ, ձեզ հետ Անժելա Թովմասյանն է, մեզ կարող եք հետևել, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայ ակումբի YouTube-ի էջում։ Իմ հյուրն է ազգային ժողովի նախկին պատգամավոր Գևորգ Պետրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ այս զրույցին։ Դուք ինձ խնդրեցիք, որ հա առաջին խոսքը ձեզ տամ ցավակցական խոսքը փոխանցելու։ Շնորհակալություն, հարգելի Անժելա։ Ցավակցում եմ մեր արվեստասեր հասարակությանը, սիրված երգիչ, երգահան Հայկ Հակոբյանի, Հայկոյի անժամանակ, ես կասեի ողբերգական մահվան կապակցությամբ։ Սա անհատական կորուստ չէր։ Սա կորուստ էր իսկապես ազգի համար, մեր արվեստասեր հասարակության համար։ Համբերություն եմ մաղթում հարազատներին, թող Աստված հոգին լուսավորի։ Ես կուզենայի այս հարցից սկսել, պարոն Պետրոսյան, գիտեք, որ արդեն 2 օր է ինչ որ ԱԱԾ են կանչում տանը, ինչ որ ստուգումներ եւ այլն եւ այլն, պաշտպանության նախկին նախարար պարոն Տոնյանը, այսպես ինչպես ասում են, Դավիթ, ես ներողություն եմ խնդրում, չգիտեմ ինչի չի անվանել մոտս, պատրոն Դավիթ են ասում, հա, ինչ որ այսպես քրեական գործեր, ձերբակալություններ եւ այլն եւ այլն, 1 տարի հետո ինչ բացատրությունն եք, ինչպես եք տեսնում այս ամեն ինչը։ Շնորհակալություն։ Ես իմ բացատրությունը միշտ եղել է եւ մնում է նույնը։ Նիկոլ Փաշինը միշտ ինչ որ բանով ուզում է հասարակության ուշադրությունը շեղել, երբ ունենում է ինչ որ մի ծրագիր, որը նա ինչպես միշտ իր սովորության համաձայն իրականացնում է գաղտագողի։ Հիմա հավանաբար ինչ որ մի բան էլի ուզում է տալ, ինչ որ մի փորձանք ուզում է բերել մեր երկրի գլխին, դրա համար էլ հիմա այս շոուն է սարքել։ Ես անձամբ ոչ Դավիթ Տոնոյանի, ոչ ձեր նշած մյուս անձնավորության անձի դեմ ոչ մի բան չունեմ։ Եթե մեղավոր են, թող պատժվեն, Անժելա ջան։ Դա է պահանջում արդարությունը, դա է պահանջում օրենքը։ Բայց բավական է, էլի ժողովրդին այդ տեսարաներով կերակրեն։ Եվ արդեն ասեմ, չի էլ հաջողվում։ Ձերբակալեցին, բաց թողեցին, սրանով ինքը արդարադատության համակարգը ուղղակի սարքել է ծաղրի առարկա։ Նիկոլ, այս վերջին ժամանակներս ոնց որ չես խոսում Հայաստանի դեմոգրաֆիական վիճակի, խայտառակ վիճակի մասին։ Ծերացող հասարակություն, ամուսնությունների նվազում, ծնելիության անկում, արտագաղթ, այո, չվերադարձած մեկնածների արտագաղթը։ Ոնց որ մոռացել ես, այ են ես խնդիրները։ Էս ինչ ես, դու ինչի համար ես այդտեղ նստում այդ կառավարության շենքում։ Մոռացել ես աշխատաշուկայի խնդիրները։ Այսօր, այո, Անժելա ջան, հավատացեք, նախկինում եթե աշխատանք չունեին, ասենք, ցածր կարգի մասնագետներ, այսօր որակյալ մասնագետները աշխատաշուկայից դուրս են մղվել։ Ընդհանրապես զբաղվածության ոլորտից դուրս են մղվել։ Էլի եմ ասում, կարևորը լավ քայլած լինի, մեկ էլ իր նկարի առաջ աղոթի, հեսա վերջում կանդրադառնանք երեկվա այդ դարի խայտառակ հայտարարությանը։ Դրան հանգամանորեն եմ անդրադառնալու են Կարեն Անդրեասյանին, դրա համար թողնենք վերջում։ Մոռացել է գյուղատնտեսական մթերքների այս իրացման վիճակի մասին։ Մարդը լրիվ այդ խնդիրները թողել է, չգիտեմ ում վրա։ Ինքը մտածում է, որ ինչ որ այս երկրում մարդիկ կան, որոնք պարտավոր են գան իր փոխարեն այդ գործը անեն։ Բա գնում է իր բանը, մուրճը ձեռդ, իբր աշխատանքի խորհրդանիշ, չգիտեմ ինչի խորհրդանիշ, գյուղացիների առաջ խոստումներ էր տալիս, որ իշխանության վերարտադրության, այսինքն իր վերարտադրության դեպքում ամեն ինչ լավ կլինի, այդ ինչ ես մոռացել գյուղացիների խնդիրները։ Բա այդ մարդիկ իրանց տուն տեղը գրավ են դրել, հազար ու մի բանկերի այդ պարտավորության մեջ են մտել, հազար ու մի տեսակ պարտավորության տակ են։ Այսօր իրանց տները կորցնելու եզրին են, իսկ տուն չունեցող մարդը, Անժելա ջան, աշխատանք կորցրած, տուն չունեցող մարդը ո՞ւր պետք է գնա, պետք է փախնի գնա Հայաստան, էն էլ գյուղացին։ Արցախից եկած մարդկանց խնդիրը, մեր հայրենակիցների։ Մի պահ ինչ որ ցորենով ու բրինձով կերակրեցին այդ խեղճերին, երբ որ իրանք իրանց հողի վրա արժանապատվորեն ապրում էին։ Այսօր բերեցին, մի 2-3 ամիս, 4 ամիս կացարան տվեցին, հիմա ոչ են են անում, ոչ են։ Դες մարդիկ ինչ պետք է անեն, ես զարմանում եմ։ Բա այն որ ասում էիր Արցախը Հայաստան է, բա այդ արցախցին հայ չի այ տղա, որ դու մոռացել ես արցախցու խնդիրները։ Երեկ էլ ելել է կառավարության նիստին առանց ամաչելու։ Ասում է մենք բանը անվտանգության ուժեղացման ուղղությամբ պետքա բյուջեում լրացուցիչ հատկացումներ անել։ Դու ստին այ տղա, թե դու երկրի անվտանգությունն ես հզորացնում։ Դու բյուջեով անվտանգ, միայն քո անձի անվտանգությունն ես հզորացնում։ Ամոթ է, ուժեղ երկրների, ավելի հզոր երկրների նախագահները ոտքով են շրջում, չգիտեմ, հեծանիվով, նու ես չեմ ասում այդ դեմոնստրատիվ բաները, ինքն էլ է հեծանիվով շրջել, հետևից էլ 10 քանի մեքենա ախրանիկներով։ Էլ խես նստե հեծանիվ, որտեղ հետևից էլ ախրանան ման գա։ Նու նա, դե նա դերասան է, դե դա երկրորդ կարծիք այդտեղ չկա։ Բայց դու այսօր պետական բյուջեն ծախսում ես բացառապես քո անձի անվտանգությունը, բնականաբար նաև քո իշխանությունը վերարտադրելու համար, դու ուրիշ նպատակ չունես։ Բա որ անվտանգության մասին ես մտածում, այ տղա։ Երեկ էլ լուրեր սփռվեցին, որ այսօր մենք դիրքեր ունենք, Անժելա ջան, որտեղ մեր դիրքապահ տղեկը հոտած ծնունդ են ուտում։ Մնում են վրաններում, այստեղ եկել էին վագոններում։ Դու ով ես? Նիկոլ, դու ով ես, որ դու ապրես այդպես շքեղ միջավայրում, որ դու անցյալում կերազեիր մի հատ շքեղ բուդկի մեջ ապրեիր, այսօր գնացել ես շքեղ միջավայրում ապրում ես, ոչ մի խնդիր չունես, հետևից էլ 200 հոգի մարդ ես ծառայություն, բանը, ծառայում են քեզ, մատուցում են ծառայություններ, սպասարկում են քեզ։ Իսկ այսօր դիրքապահ տղեկը այդ վիճակում են։ Սրանով ես բյուջեով անվտանգություն համալրում։ Դու ամոթ չունես, խի ես այտենց ուղղակի, չգիտեմ, ստով կերակրում ես ամբողջ հայ ազգին։ Դու չես ամաչում, բան դե մարդիկ կան, չէ, զանգում են, նկարում են, ուղարկում են, ասում են, ասեմ երեկ ես ահավոր ազդվեցի, Անժելա ջան, որ ասում է դիրքապահ, բոլորը չէ, բայց դիրքապահ տղեկ կան, վրանում են ապրում, այս ցրտին վագոններում, լողանալու պայմաններ չկա, նորմալ սնունդ չունեն։ Այս սրա մասին մտածի, արա, ոչ թե քո անձնական անվտանգության համար, չգիտեմ քանի հատ ավտոմեքենա ու քանի 100 հոգի նորից կենտրոնացրա։ Էլի նորից սրա թրքահպատակ, վախկոտ, վախվորած կեցվածքի մասին։ Այն շուն թուրք Ալիևը ասել է, մենք ոտքով ենք գալու Երևան։ Պատասխան չկա։ Այսօր մի հատ ընդդիմադիր հելնում, ենթադրենք, օրինակ, ես օրինակ եմ բերում։ Ասենք, ասում է աննորմալ Նիկոլ, կամ չգիտեմ, անբարոյական Նիկոլ, դու հելնում ես այդ մարդու հետևից, քանի հոգի ազգային անվտանգության ծառայությունից ես մարդ ուղարկում, ոստիկանությունից ես մարդ ուղարկում, բերում են, չգիտեմ, տարբեր տեսակի։ Այս տղաները ինչ որ անունով անուն տվեցին, ընդամենը տարավ, չէ՞։ Ինչ արեց։ Փակել է, արդեն ամիսներով փակել է այս Քաղաքակիրթ ձևով ինչ որ բան ասի, քաղաքակիրթ բան, ինչի ինքը վատ իմաստով հասկացավ, չհասկացանք։ Դե հիմա իրանք ասել են բոզ, ես էլ ասել եմ, կարող այդ մարդիկ նկատի են ունեցել բարձր որակավորման զազրախոս։ Հա։ Խոսում եմ։ Հիմա այդ մարդկանց այդ մի արտահայտության համար կամ իրանց քաղաքական հայացքների համար, որ այս մարդիկ հայ են, ծառայել են միշտ հայրենիքին, կռված տղեկ են, հա, հեսա Չարչյանին էլ եմ անդրադառնում։ Ուրեմն այս մարդիկ կեթան ապօրինի անազատության մեջ պահվեն, լավ, Անժելա ջան, Հող համայնքապետը բազմազավակ հայր է, ընդունենք, ես պայմանականորեն եմ ասում, ես վստահ եմ, որ այս մարդիկ հանցագործ չեն, սրանք հերոս տղեկ են։ Բայց ընդունենք, թե ինչ որ մի բան էլ արել են։ Լավ, սազում այս մարդկանց այսքան ամիս անազատության մեջ պահ։ Այսօր քո մերձավոր շրջակայքում, շրջապատում ավելի բարձր հանրային վտանգավորության արարքների մեջ մեղադրվող անձինք կա, որ ազատության մեջ վխտում են, վայելում են երևանյան երեկոները, իսկ այս տղեկ այսօր հայրենիքի համար ծառայած, ներդրում ունեցած, նշանակալի ներդրում ունեցած տղեկ են, մի կարծիքի համար տարել ես, բանտարկել ես անորոշ ժամկետով։ Դե տղա ես Ալիևին պատասխանի, այ տղա։ Չէ, տղա ես ազատության մեջ թող, եթե չես վախենում։ Այդտեղ էլ եմ ես բան տեսնում։ Որոշել էի ասել, բայց դուք ինձ ստիպեցիք ավելի առաջ եմ ելել։ Ուրեմն բանը, սա երևի էլ ինչ որ բան ունի այնտեղ անելու։ Դրա համար մտածում եմ, այս տղեկին որ ազատ արձակեց, իրանք բնական է, խոչընդոտել են։ Այս տղեկը այն տղեկը չէ, որ հենց բերդից ելեն, սկսեն ուրիշ դեր տանել, սկսեն Ձուլանուշիկի դեր տանել։ Իրանք նորից նույն առաքելությունը, իրանց առնական առաքելությունը որպես հողի վրա, հողին սիրարված, հողին նվիրված մարդիկ անելու են հայրենիքին նվիրյալներ։ Ինքը դրա համար ասում է, այս տղեկին որ թողեմ իմ մնացած ծրագրերը, ես այդպիսի ենթադրություն ունեմ։ Կմնան անկատար, հետևաբար, եթե նաև երրորդ անձանց առաջ ունի հավանաբար տված խոստումներ, բնականաբար դրանք կհաջորդեն արդեն այդ երրորդ անձանց կողմից իր նկատմամբ գործադրվող ճնշումները, նսեմացումները եւ այլ հարակից դրսևորումները։ Ուրեմն հələ սրա փոքրահոգության աստիճան է, հələ սրա բանու գործը Նիկոլի։ Ուրեմն թուրքը զորք է կուտակում Հայաստանի հարավում, չէ՞։ Այնտեղ Իրանը արդեն միջոցառումներ է իրականացնում, զորավարժություններ եւ այլն։ Այս մարդը փոխանակ հաշվի թուրքը ինչ զինտեխնիկա եւ ինչքան զորք է կուտակում, ընկել է հաշվում է, թե Հայաստան բանի դաշինքի մոմավառությանը քանի մարդ է ներկա եղել։ Արա լավ, դու ամոթ չունես։ Իսկապես ասում ամբողջ օրը նստած տեղ նայ։ Դու ես ինչ վախեցած ես։ Այ մարդ, բա դու ինչ գործ ունես պետական ապարատի ղեկին։ Ասում եմ, փոխանակ ոտքերի տակից գնում է, եթե Սամվել Ալեքսանյանն է մասնակցել։ Ես հեսա կասեմ։ Այ հիմա դուք բերեցիք հաջորդ կետին, ինչի Նիկոլը ցուկ ցվանգի մեջ է։ Ցուկ ցվանգ գիտեք ինչ է, դա շախմատային խաղի մի իրավիճակ է, երբ որ խաղացողներից մեկը մի սխալ է թույլ տալիս, այդ սխալից հետո սկսում է անդադ տարբեր սխալներ թույլ տալ։ Ու արդեն չի ասում, հիմա ինքը ինքան բան արել։ Ինքը ասում է ջանդա մեկը ես պետք է դատվեմ։ Է հա հիմի որտեղ ասենք 12 հանցանքը կամ չգիտեմ, մեկը ցմա, հա, մեկը ինքը եթե դատվի, նա պետք է ցմա դատվի։ Եթե Նիկոլ Փաշինը բախտ ունեցավ դատվելու, նա ցմա է դատվելու։ Իհարկե նա շախմատ խաղալ չգիտի, նա այնքան շախմատ խաղալ գիտի, ինչքան ես զիլին է։ Խնդիրը դա չի, բայց նա ցուգցվանգի մեջ է։ Սխալը օր-օրի վրա թույլ է տալի։ Ասեմ, ամոթ չի երիտասարդ։ Դու փոխանակ քո ուշադրությունը, քո ուժերը ազգային անվտանգությանը կենտրոնացնես հարավային սահմանում Հայաստանի տեղի ունեցող վտանգավոր իրադարձությունների վրա, որոնք մի րոպե հետո կարող են ամբողջ Հայաստանը տակնուվրա անել։ Մարդը բան ու գործը թողել, ընկել ամբողջ իր այդ, չգիտեմ, աշխատակազմով ու իր այդ ծառայություններով հաշվում է, թե Հայաստան դաշինքին ինչքան մարդ է ներկա եղել մոմավառությանը։ Ուրեմն հաշվես, չհաշվես, Սամվել Ալեքսանյանն արդեն գնացել է այդ, հետո հասկանում եք, չէ՞, Սամվել Ալեքսանյանի նման հոտառություն այս երկրում ոչ մեկ չունի, անգամ ոչ միայն բիզնեսի, պարոն Պետրոսյան, քաղաքականության մեջ էլ ինքը միշտ այնտեղ է, որտեղ որ իշխանություն կա, ուրեմն մի բան գիտի Սամվել Ալեքսանյանը։ Գուցե երբեք այս մարդը, Նիկոլը, չի թարգում իր այդ բանեն ոչիլի անեկդոտ կա, դպրոցների երեխեքի, որ ասում է ինչ կենդանի գնում է, մենակ ոչիլի դասն է սովոր։ Հենի ինչ խոսացնում ես, էսի անցնում է թափշե հեղափոխ, երեք ինչ ասում։ Ասում է 2021 թվականի արտահերթ ԱԺ ընտրությունների ժամանակ այդ արդյունքում հաջողվեց հաղթարել ներքաղաքական ճգնաժամը։ Երբ որ ընտրությունը 2021 այս տարվա հունիսին։ Ինչ եք ասում։ Հաջողվել է, այդ ընտրություններով։ Այդ ընտրությունից հետո բանը բոլոր համայնքապետերի նկատմամբ տեռոր է։ Չէ, հիմա ես ասեմ, չգիտեմ, հաջողվեց հաղթարել, ասում եմ, ներքաղաքական ճգնաժամը։ Ես երեք ասել, ես բառացի ցիտում եմ Անժելա ջան, ես եթե մի բան ասեմ, որի պատասխանը չտամ, որի ապացույցը չներկայացնեմ, ես խոստանում եմ մյուս անգամ որևէ տեղ եթեր դուրս չգալ։ Դու լուրջ ես ասում այդ տղա։ Սենց աննախադեպ թշնամական, ներքաղաքական, ներհասարակական թշնամություն ա եղել մարդկանց մեջ։ Դու առաջին օրը եկար եւ մինչեւ այսօր էլ անամոթաբար չես ալարում հասարակությանը բաժանել սևերի, սպիտակների անհայտ, իսկ քո համար շատ հայտնի չափանիշով։ Ով որ քո հետ քայլել է, քո կողքն է, նկարիդ առաջ խոնարհվում, խաչ անում, նա սպիտակ է, նա ձերն է, ով որ չի խոնարհվում քո թրքահպատակ անց բան ներկայի առաջ, քո կեցվածքի առաջ, նա քո թշնամին է, նա սև է։ Ուրեմն, ի դեպ, նորից եմ ասում, սա մի ծրագիր ունի։ Ես մեր մեկ-մեկ նաև կոչով հանդես գամ մեր հարգարժան ազգաբնակչությանը, ժողովուրդ ջան, սա ում այդ օրը ձերբակալել տվեց, ում կալանավորել տվեց, բացարձակապես մի տարվեք այդ ինֆորմացիայով ձեր Facebook-յան էջեր, նրան էլ դա է պետք, որ նա ձեզ զբաղացնի։ Անժելա ջան, հասկանում եք, նրան դա է պետք։ Դա իրավական խնդիրներ են։ Դուք ընդհանրապես ես օրինակ, եթե նկատեցիք, ոչ մի կարծիք չգրեցի ես վերջին երկու օրին այս ձերբակալությունների հետ կապը, ընդամենը մի բան գրեցի, որ սա շոու է, կոչ արեցի մեր ազգաբնակչությանը շոուին չտրվել, այո, չտրվել դրանով եւ Նիկոլի ծափի տակ պար չգալ։ Նրան էլ դա է պետք, նորից եմ ասում։ Մեկ երկու մարդու, ես ձեզ մի բան ասեմ։ Ինչու այսօր նոր որոշեցին, որ Տոնոյան Դավիթը կամ այդ ձեր ասած պատրոն, չգիտեմ ով, չեմ ճանաչում, վերջը։ Ինչի այսօր որոշեցիք իրանցով զբաղվել, որովհետև այսօր է պետք է շոուն իրան։ Ինչի չհասկացանք, այ տղա 3 տարի է դու այս երկրի փաստացի, ոչ իրավաբանորեն, փաստացի ասողն ես դու, համենայն դեպս այտենց է ընկալվում, փաստացի, ոչ թե իրավաբանորեն, դրանք շատ տարբեր բաներ են։ Հիմա դու 3 տարին քեզ բավարար չէր, որ դու քո դատախազությանը, քո եմ ասում, որովհետև դա տենց է։ Հիշում եք, որ ասեց զենքը առել են, զենքը բերել են, զենքի մաֆիա տանում են այսպես թանկ։ Դրա մասին հրապարակային 2 տարի առաջ խոսել են։ Ու դու կարծում եք, որ միլիոնների, չգիտեմ ինչի զենքի Նիկոլը բան է, տեղյակ չի։ Ես մի անգամ ասել եմ, հիմա էլ եմ կրկնում։ Եթե ստախոսության օլիմպիադա հայտարարվի, Նիկոլ Փաշինը այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից առաջին տեղում է։ Նա մրցակից չունի։ Անգամ 1/4 եզրափակիչում ասեմ չունի մրցակից։ Հիմա նայեք, այդ 3 տարին բավարար չէ, որ գոնե մի անձ, Անժելա ջան, դուք գիտեք այն ժամանակ ինչ անուններ էին շրջում։ Հիմա իհարկե եթե ես անուններ ասեմ, հանկարծ կարող է թյուր տպավորություն ստեղծվել, թե ես այդ անձանց դեմ ինչ-որ բան եմ, դրա համար ես հիմա անուններ չեմ տա, բայց դուք շատ լավ գիտեիք, թե քանի տարի Նիկոլ Փաշինը ինչ անուններ է շրջանառել, որոնք իրանք թալանչի են, իրանք միլիարդներ են տարել, այ երբ որ ես գամ իշխանության, իրանց կբերեմ այսպես ասած հարկային դաշտ, իրանց թալանածը կվերադարձնեմ եւ դա կուղղեմ բյուջեով բանը գերակայություն հռչակված ուղղություններով անհրաժեշտ խնդիրների լուծման։ Ուր է Նիկոլ Փաշին, այս ստախոս, մի անուն տուր, որի վերաբերյալ այսօր կա դատարանի օրինական ուժի մեջ մտած մեղադրական դատավճիռ։ Չկա։ Բռնեցին, բաց թողեցին։ Այս Նիկոլ Փաշինը, քանի որ կասկածելի մանկություն է ունեցել, նա երևի փոքր վաղ նաև այդ երեխաների հարազատ խաղերը չի խաղացել, ասենք պահկվոցի, բռնոցի։ Հիմի որոշել է մանուկ օրերի բաց թողումը լրացնել վարչապետի կարգավիճակում։ Մի շնչով ստում է, հələ նայեք ինչ ասում։ Երեկ էլի բյուջեի հետ կապված։ Ասում է, քաղաքացին կզգա, որ հարկերը ծախսվում են առավել արդյունավետ եւ թիրախային։ Լրիվ ձեռառնոցի։ Անժելա ջան, մի հարցնող ալի Նիկոլ Փաշին։ Լսի այ տղա, դու իսկապես ամոթ է խես ամբողջ ազգին ձեռառնում։ Այդ դու ժողովրդին հարցրել էր, որ 2 միլիոն դոլարի հրավառություն արեցիր։ Գունագեղ, հա? Անամոթությունը սահման ունենա։ Անժելա ջան, նա ժողովրդին հարցրեց, մենք մեռանք ասելով, այ տղա, այդ միջոցները, որ տենց պարսիկների, բանի, այդ պակիստանցիների, բանի, ֆիլիպինցիների ու եսի մի հնդիկների ուրախության վրա ծախսեցիր, տայիր մեր վիրավորված ազատամարտիկ տղեկի բժշկական միջամտության հարցերը լուծվեին։ Պետպատվերը դուրս է հանել։ Իհարկե, թոշակ չի կարող արդեն տա։ Բայց ես նորից եմ ասում, երբ որ տենց ստից ասում եմ, դու որ քաղաքացու հետ ես զրուցել, մի հատ ես ուզեմ հասկանամ, որ դու համոզվել ես, որ իսկապես այդ 2 միլիոնանոց այդ տխմար միջոցառումը, այդ սատանայականչ, սատանայա չգիտեմ ինչ պաշտ միջոցառումը, դա ժողովրդի սրտով է, լավ ամոթ չունես դու երիտասարդ, սա ինչ սրիկայություն է արդեն։ Հասկանում եք, Անժելա, այս մարդը էլ եմ ասում, ցուկցվանգի մեջ է, ինքը ասում ախպեր, այսքան բան արել է, արա էլ արդեն ինչ պետք, վաղը կարող է անի, ասենք, լապատկեն տա իմ գլխին, քարը անի խփի մյուսի գլխին, փողոցում կանգնած, նա արդեն այնքան մեղքեր է գործել, մեկ-երկու ավել պակասը, ինչպես ինքն էր սիրում իհարկե բոլորովին այլ անպարկեշտ առիթով ասել, պլյուս մինուս իր համար արդեն նշանակություն չունի։ Ուրեմն ես էլ եմ ասում, հիմա էլ եմ կրկնում, եւ գիտեք ամոթալին ինչն է։ Ինքը սա չի ասում է, իրանց տան պատվալում է, որ արաղի քաշած սարքը դրած եղել արաղ քաշ։ Սա ասում է կառավարության նիստին, որը նայում է ամբողջ աշխարհը, ովքեր որ հետևում են։ Եվ գիտեք, ամոթ այն մարդկանց, որոնք այտենց փողկապները կապած, սև կոստյումներով լուրջ մարդու իմիտացիա են անում։ Ուրեմն մեկը ձեն չի անում, ասես ինչ ես խոսում։ Լավ, հասկացանք, արա պաշտոն ունեք, բայց ձեր պաշտոնը ձեր նամուսից թանկ է, դուք ամոթ չունեք, ուրեմն բոլորին եմ այնտեղ ամոթանք տալի, ով որ այնտեղ նստած ա եղել այդ կառավարության նիստին։ Ինձ ընդհանրապես չի հետաքրքրում այնտեղ ով է, ինչ պաշտոն ունի, ինչ միջոցներ ունի, հետևում ովքեր կանգնած ունի եւ այդ հետևի կանգնածները իրան ինչ եղանակներով են իրենց գոտ է պնդում։ Ինձ դա ընդհանրապես չի հետաքրքրում։ Բայց դուք ամոթ չեք անում, արա ձեր պաշտոնները գրգե նստել եք, ձեր դիպլոմատները, ձեր ներկայությամբ բաց թքում է ձեր երեսին, ձեզ վստահություն տված ժողովրդի երեսին, դուք այդպես պատի նման լուռ հետևում եք այդ ամեն ինչին։ Ուրեմն ասում է Հայաստանի շուրջ, այս երեկվա իր այդ ելույթից եմ ցիտատներ առանձնացրել, պետք է ասում է արտաքին միջավայրը ձևավորել, բարենպաստ արտաքին միջավայր, ասել է թե հարևանների հետ։ Ես այն օրն էլ Facebook-յան մի գրառում արեցի, ուզում եմ դրա մասին հիմա էլ ասել։ Անժելա ջան, պետություններ են, չէ, հարևաններ, փոխաբերական իմաստով։ Հիմա ես դուք էլ եք, չէ, ապրում եք բան, բազմաբնակական շենքում, եթե չեմ սխալվում։ Ես էլ եմ ապրում բազմաբնակական շենքում, ի տարբերություն Նիկոլ Փաշինի, որ ապրում է դրախտավայրում։ Իհարկե դա ժամանակավոր է։ Ուրեմն տեսեք ինչ է ասում։ Ասում է պիտի հարևանները մեր հանդեպ, մենք բոլորի հետ, ձեզ բարի դրացիական, չգիտեմ ինչ, բարենպաստ։ Ես հարց եմ տալիս ձեզ, այդ հարցը ինձ էլ եմ տվել իմ մտքում, մյուսին էլ կարող եմ տամ եւ բոլորին եմ տալի։ Դուք հարևանություն կանեք մի այնպիսի հարևանի հետ, նկատի ունեմ ոչ թե ընդամենը բարև տոն, այլ հարևանություն, շփում, այցելություն, փոխադարձ, ասենք, միջոցառումներին, իրար տնել, գնալ, գալ, մի հատ սուրճ խմել, կիսվել, խոսել, զրուցել, արտահայտվել։ Դուք հարևանություն կանեք մի այնպիսի տան ղեկավարի հետ, ում տունը սոված է, ում տունը անպաշտպան է, դրսից քանի հոգի կարանգան տնեցիների վրա մատ թափ տան, ինքը գլուխը կախի, ասի Ռուսաստան գնա պատասխան տուր։ Պարոն Պուտին, գնա ասա, հեսա դրան էլ եմ անդրադառնալու, որ Պուտին ասում է Ալիևի հետ է քննարկում բանը, գերիների հարցը։ Բա դու ինչ ես անում ստե։ Հա, գիտեմ ինչ անում։ Բանը, խաղաղ առանց զենքի միտինգավորներին 80 տարեկան ծերունիներին Հանձնարարում է քարշ տալով, ծեծելով տանել ոստիկանության բաժանմունք, ռազմագերիների կանանց, քույրերին ծեծելով տանի բաժանմունք։ Էս է իր արածը։ Դե դրանից կարևոր բան, թե չէ նա ինչ, էդ էր մնացել պակաս, հարգարժան Նիկոլ Փաշինը իրան թույլ տա տես մանր հարցերի խառնվի, քան ասենք ռազմագերիների փոխանակում բանն է, վերադարձն է։ Դուք այտենց մարդու հետ հարևանություն կանեք, որ ձեր կարծիքով ինքը միշտ հարբած լինի։ Իրա տունը անտեր թողնի, գան դուռը ծեծեն, գնա մտնի վաննի մեջ պահկվի, ասի ես տունը չեմ, ասեք տունը մարդ չկա, տան տղամարդը տունը չի։ Հետո հենի տնեցիներին ծեծի մատ թափ տա վրա։ Բա էս էլ այդ նույն վիճակն է։ Բա մեր երկիրն էլ այդ կարգի հարևան է։ Դրա համար էլ մեր հետ չեն ուզում հարևանություն անել։ Ես ասեմ, եթե ուզում եք հարևանություն անել, ապա ուրեմն պետք է բան անել, ճանապարհել շատ արագ, շատ հանգիստ ճանապարհել Նիկոլ Փաշինին։ Երեկ ինչ է ասում։ Դարձյալ կառավարության նիստին։ Ասում է մենք պետք է հələ ուշադիր եղեք, էլի խնդրում եմ, հարգելի ժողովուրդ։ Մենք ասում է պետք է բան անենք, զարկ տանք, զարգացնենք ջրամբարաշինությունը։ Այս մարդը Սև լիճը զիջում է, այդ լճերից բան նաև Գեղարքունիքի մարզում ինչքան 26 ջրամբարներից Արցախում ինչքան ջրամբար է զիջել։ 26-ը, 24-ը։ Այսինքն հələ սրա բանը պետականակորձան գործունեություն է նա։ Սա պետականակորձան ինքը եղած մեր բանը մեր ժողովրդի, հայ ժողովրդի, այո, նվիրում է թուրքին, ինքը Հայաստանի պետական բյուջեի հաշվին ջրամբար է սարքում։ Դուք հասկանում եք սա ինչ անում է երկրի գլխին։ Կամ ասենք ջրամբարաշինությունը, հա, ես բան չունեմ ասելու, ինքը կարևոր, բայց սա է մեր երկրի գլխավոր խնդիրը։ Այսօր երեկ էլ եմ ձայնագրություն եմ նայել, Անժելա ջան, որ մարդիկ հայհոյում են սրան, ասում են մենք բան չունենք, պատրոն չունենք կրակելու, սահմանափակ է մեր պատրոնը։ Այս մարդկանցից մի քաշվես, հա տանը զենք է, բա, այս մարդիկ ազատամարտիկներ, պատերազմով անցած մարդիկ են։ Դու այդ մարդիկ, եթե անգամ գալիս է, գնացել է իրանց զենքերն է հավաքում, թուրքի դեմ կռվող հայի զենքերն է։ Անժելա ջան, եթե անգամ, ես եթե եմ ասում, հանկարծ թող ուրիշ մեկնաբանություն չտան շարլատանները, եթե անգամ այս մարդիկ իրենց տներում զենք են պահել, այդ զենքը չեն պահել նրա համար, որ մի օր հարբեն օդ կրակեն։ Բայց չպահեն Թուրքիա Այդ պահել են նրա համար, այդ պահել են, եթե պահել են, ես մի ես չստացի որ Լավ են արել պահել են։ Շատ են լավ են արել։ Եթե պահել են, այս տղեկը իբր բան ես կոչում, իշխանություն ես կոչում։ Չէ, մի րոպե։ Մոռացեք, որ ոչ հեռավոր անցյալում 10 գյուղ թուրքի կրակահերթի տակ այսօր Սյունիքի։ Անժելա, հո չեք մոռացել, որ չենք մոռացել, որ մի քանի ամիս առաջ գյուղացիներն էին սահմանը պահում։ Բա գյուղացիները ինչով պիտի սահմանը պահեն, ռագատկով։ Լավ են արել պահել են։ Որ դրա շատ լավ են արել պահել են։ Ուրեմն հələ սրա անլրջության մակարդակը երեկ դարձյալ կառավարության նիստին։ Սա հարցերը լուծել էր, զբաղվածության խնդիրները լուծել էր, կրթության խնդիրները լուծել էր, սոցիալական ապահովության խնդիրները լուծել էր, բժշկական միջամտության խնդիրները լուծել։ Մի խոսքով սա խնդիրները լուծել է, ինչին անցել։ Արտագաղթը կանխել։ Ասում է, որ մենք պետքա բջջային հեռախոսներով նույնականացվելու խելագարության կանխավարկածից։ Հələ սրա անլրջության աստիճանը։ Ասում է մենք պետք է այսուհետև հասնենք նրան, որ բջջային հեռախոսով կարանք առևտուր անենք, բջջային հեռախոսով գործարք, նայեք երեկվա կառավարության նիստը նայեք։ Բջջային հեռախոսներով նույնականացվենք, ասում է։ Արա էլ բան ու գործ չունենք, մեր սա դարդ ու ցավը կտրվել, հա։ Բջջային հեռախոսով Այո, Անժելա ջան, ախր գիտեք ինչ, անբարոյականությունն է սահման ունի։ Այսօր նա այն Պետրոսի մոտ որ գնացել էր բանի, խաղեր էին տալի առաջինում։ Ընտե ինչ էր ասում, հեսա դրան էլ եմ անդրադառնալու։ Ասում էր, որ մենք Հայաստանի սահմանում թուրք չի մտել։ Եա, տո լավ է, բայց թուրքը, որ գալի օրական քանի հոգի ծեծում, մարդ զինվորա գերեվարում, անասունա տանում, այդ որտեղից է տանում։ Այս մարդը, գիտեք ինչ, ասեմ, սա քանի որ շատ բան է, դե մեծահոգությունից հեռու մարդ է, էլի։ Ինքը իմ կարծիքով արդեն սկսել եմ հասկանալ, Անժելա ջան, որ ինքը հայրենիքը սկսել է հասկանալ իր առանձնատան տարածքը։ Քանի թուրքը չի մտել եւ մի հատ իրան ճակատից չի թողել, սա չի ջոգում, որ թուրքը մտել է հայրենիք։ Ինքը արդեն հայրենիքը պատկերացնում է իր անվտանգության աշխատակիցներով իր կեցավայրը։ Դրանից դուրս արդեն թուրքի մայլա է, հայրենիք չի։ Դր այ բայց որ Նիկոլ թուրքը մտավ քո տուն, այդ բջջային հեռախոսներով ես ինչ ռեկլամներ ես անում, այդ առաջինը քո հանդեպ է բջջային հեռախոսը օգտագործելու իր ոչ նպատակային նշանակությամբ ու շատ ցավոտ։ դրա մասին մտածի։ Քանի չի մտել, սա արխային է։ Հետո գիտեք ինչ, ես դե ուրիշ վտանգ եմ տեսնում, Անժելա ջան։ Մենք համարյա հասակակիցներ ենք, դուք շատ լավ կհիշեք։ Սովետական միության ուժը ինչում էր կայանում, որ դեռահասներին կապում էր գրքին։ Սա նաև բջջային հեռախոսի հետ ամուսնանալու քարոզ է, հասկանում եք։ Այս մեր երիտասարդ սերունդը որ չի սովորում, կամ շատերը չեն սովորում, սրա պատճառը այս արտասահմանյան վատ նորամուծություններն են, բջջային հեռախոս, չգիտեմ, սմարթֆոն, ես իմի, սա որ երեխեքը գիրքը թողած դրա մեջ են, դրա համար էլ մենք արդեն ունենք, կներեք արտահայտությանս, բայց կասկածելի կրթության սերունդ, կասկածելի արժեքային համակարգով, էլ չասած այդքան հանցագործությունները, որ կատարվում են ինտերնետային անցանկալի շփումների արդյունքում։ Սա փոխանակ ասի, գիրք կարդացեք, գրքին տրվեք, մենք ինչ ենք արել, մենք գիրք ենք կարդացել, Անժելա ջան։ Փոքր տարիքից մինչև դպրոցն էլ գրքով ենք մենք սնվել, նաև, բացի սնունդը, բուն սնունդը, նաև գրքով ենք սնվել։ Այսօր ես ժողովրդին կապում ա բջջայինի ջանին։ Արա սաղ երկրի հարցերը թողել են այդ տղա, մնացել են բջջային հեռախոսներով առևտուր անելը։ Լավ է բջջային հեռախոսով չես պսակվում, բջջային հեռախոսով էլ երեխա ունենաս։ Ուրեմն, հա, մի բան, այդ հենց ընդդիմադիր կողմից մեկը մի բան խոսում է, վռաս շուռ ես գալի, հանձնարարում է ստուգել նրա ունեցած բիզնեսները, ով որ ունի էլ իհարկե։ Հիմա հարց, այս Պաշերեա ինչ է տեստի բաները, գումարները որ իջել է։ Ինչու չես երիտասարդ Նիկոլ Փաշինյան։ Ինչու չես հանձնարարել քո անմիջական ենթակայությամբ գործող պետական վերահսկողական ծառայությանը ստուգումներ եւ ուսումնասիրություններ բացել այդ հարցի կապակցությամբ, թե ինչու, եթե հնարավոր է եղել այդ ծառայությունը մատուցել 5000 կամ 7000 դրամով, դու ինչու ես դա մատուցել տարիներ շարունակ արդեն 15000 դրամով։ Դե ուրեմն ես որպես քաղաքացի, պարոն Փաշին, քեզնից պահանջում եմ, որ դու հիմա հանձնարարես պետական վերահսկողական ծառայությանը։ Իբրև այնքան հանձնարարեց 4, 5, 10 միլիոնի ինչ չարաշահումներ էր կորոնավիրուսի, հա, ինչ հատկացումներ էր եղել, հիվանդանոցներին, բան, ինչ չարաշահ, իբրև ենք հանձնարարեց, գտան, հիմա էլ էս պիտի հանձնարարեն։ Ուրեմն տեսեք, դարձյալ երեկվա կառավարության նիստից։ Ասում է, բանը, 2022 թվականի հունվարի 1-ից հետո ծնված յուրաքանչյուր երրորդ եւ հաջորդ երեխայի համար 50 հազարական դրամ ամեն ամիս պիտի տրվի։ Այ մարդ, դու ունես իրականություն ես ստեղծել, իբր մարդիկ նախ վախենում են երիտասարդները ամուսնանալ, մանավանդ էլ են բանը եկամտային հարկի վերադարձման ծրագիրը, որ ուզում է հանի, կամ չգիտեմ ինչ որ անցանկալի ուղղությամբ վերանայի, հա, փայլուն ծրագիր է, հետո մի հատ խոսի։ Ուրեմն նայեք, մարդիկ ընենց արեսա, աշխատանք չունեն, ջահելները վախում են ամուսնանալ։ Մեր Բաքվում լիքը տղեկ կան, լավ տղեկ են, նորմալ, արասեն տղեկ ջան, խիչ, ասում է, պարոն Պետրոսյան, ամուսնանանք, ոնց ամուսնանանք։ Հիմա երբ այդ խեղճերը ամուսնացան, 1-2 երեխա, երրորդ, այ տղա, դու պետք է հիմա գլոբալ ծրագիր իրականացնես Հայաստանում ամուսնությունները խրախուսելու, նախ եւ առաջ, Անժելա ջան, ամուսնությունները, որովհետեւ դե ամուսնություններից չէ պետք է ծնվեն այդ երեխաները։ Դու փոխանակ ասես ամեն ամուսնացողին այսքան միանվագ պարգևատրում եմ տալիս, յուրաքանչյուր առաջին երեխայից սկսած։ Ինչ է նշանակում երրորդ, մարդիկ վախենում են, էլի եմ ասում, մի երեխա պահել, մի հատ էլ երրորդ, չորրորդ այն հույսով, որ ստախոս Նիկոլ Փաշինը օրերից մի օր 50 հազարական դրամ ա տալու իրանց երրորդ եւ դրան հաջորդող մյուս երեխեքի համար։ Ուրեմն այս մարդու պոռոտախոսությունը իրոք անսահման է, Նիկոլ Փաշինի։ Ինչ է ասում։ Ասում է մենք եւ Հայաստանում, եւ Արցախում, եւ տարածաշրջանում պիտի խաղաղության բան անենք, խաղաղասիրություն ապահովենք։ Մարդը Հայաստանում ապահովեց, Արցախում հիմա էլ հելել է տարածաշրջանում։ Տոդուսկի Եռաբլուր ես վախը մենակը տեթաս, քանի հազար ոստիկանով կանանցից վախեցած, կանանց ձերբակալելու ցուցում ես տալիս։ Դու Եռաբլուր 7:30 ես գնում, ես իմ Facebook-յան էջում։ Պատերազմ է, իր գոյությունը, իր ներկայությունը պատերազմ է, այդ մարդը նա քայլող արհավիրք է։ Բերել է, այո։ Նա քայլող արհավիրք է։ Նա 7:30 վախվորած գնում է Եռաբլուր, ես այն օրն էլ ասացի։ Նա երևի խաշի հրավերը շփոթել էր Եռաբլուր այցելության այդ ժամերը։ 7:30 վախեցած գնում է Տեղերը։ Չէ, ժամերն էր խառնել։ Ժամը ճիշտ էր, տեղն։ Դե բնականա տեղն էլ է խառնել, որովհետև խաշը հաստատ այնտեղ չեն ուտում։ Հա, հիմա տեսեք, այս մարդը երկրի հարցերը ներսի լուծել է, հիմա էլ ընկել ասում է տարածաշրջանը խաղաղության գործոն լինը։ Արա քեզի տարածաշրջանում ով է հաշվի առնում։ Քեզի Ալիևը սարքել է բան, ծաղրական ինչ-որ բաների հիթ, հիթ է սարքել։ Ալիևին չգիտեմ ինչից ում հետ խորհրդակցելով, երևի տնեցներից ինչ-որ մեկի հետ գնաց է Ալիևից հանդիպում ես խնդրում, բանից, Էրդողանից, ստի չի էլ ընդունում քեզ։ Դու ով ես որ տարածաշրջանում, դու քո երկիրը, քո վրա օգտագործում։ Դու քո երկիրը խորտակել ես։ Երկիրը տավիր է կոտորը։ Երկիրը խորտակել ես։ Գաղտնի որ հանդիպես Էրդողանի հետ։ Հա։ Երկիրը խորտակել է, մարդը տարածաշրջանային հայտ է ներկայացնում։ Հիմա իհարկե անդրադառնամ վերջում նաև բանին, ավելի ճիշտ նախավերջում։ Դարի ամոթալի հայտարարության հեղինակ արդարադատության նախարարի պաշտոնը զբաղեցնող Կարեն Անդրեասյանի երեկվա մտաժայթքմանը։ Ինչ է ասում։ Աշխատաժամանակի ընթացքում, աշխատանքային ժամերին, թե ինչ որ, նայում եմ Նիկոլի նկարին ու հիշում, որ պետք է աշխատեմ ազնիվ եւ անկաշառ։ Հիմա ես ուզում եմ, որ մեր հարգարժան ազգաբնակչությունը, հատուկ նաև իրավաբանները ուշադրություն դարձնեն արդարադատության նախարարի իրավագիտակցության մակարդակին։ Նախ ասում է պետության ղեկավարի։ Անդրեասյան Կարեն, վերջին անգամ երբ ես Սահմանադրություն կարդացել, եթե իհարկե կարդում ես դու։ Օրինակ ես ամեն օր կարդում եմ, որովհետև մարդը պետք է մշտապես ինքնակատարելագործվի, Անժելա ջան։ Եթե որևէ մասնագետ, հատկապես իրավաբանության մեջ, որովհետև օրենքները փոփոխվում են գլխապտույտ առաջացնող արագությամբ, եթե որևէ իրավաբան մի օր հանկարծ համարեց, որ ինքը էլ չպետք է կարդա, մենակ պիտի հանձնարարություններ տա, ուրեմն ինքը թաղել է իր գործարար ապագան։ Հիմա սա ասում է պետության ղեկավարը։ Այ տղա Անդրեասյան Կարեն, դու չես իմանում, որ Սահմանադրության համաձայն պետության ղեկավարը հանրապետության նախագահն է, այլ հարց է, որ ինքը անհայտ բացակայող կարա ճանաչվի։ Այս վերջի քանի ամիս ես չեմ տեսել։ Բայց դու անհարմար չես զգում, ախր հետի եթե ասի, ասենք Տրամվի պարկի Վարդուշը կամ Դանել Հովհաննիսյանը, որոնք իրավաբանությունից հեռու են։ Ես կասեմ դե լավ։ Դե Տրամվի պարկի Վարդուշ որ ասում եմ, հին երևանցիները գիտեն ով եւ ինչ նկատի ունեմ, ում եւ ինչ նկատի ունեմ։ Բանավ դու չես անհարմար զգում, արդարադատության նախարարս դու չես իմանում, այն որ ասեցի, է փաստացի ղեկավարը եւ դե յուրե դե ֆակտո։ Դե ֆակտո Նիկոլն է, բայց դե դու արդարադատության նախարար ես, ասում ես պետության ղեկավարի նկարին։ Այսինքն նա չի իմանում մինչեւ հիմա արդարադատության նախարարը, որ պետության ղեկավարը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է, այլ Արմեն Սարգսյանը։ Հիմա ուրիշ բան։ Այսինքն դու եթե իր նկարին չնայես, դու անաչառ չես եւ անազնիվ ես։ Այդպես լավ չի, երիտասարդ։ Նիկոլի նկարը գրկի գնա քնի տունը, որ երազում իրան տենաս, երազներում էլ լինես անկաշառ եւ ազնիվ, անաչառ։ Այդպես լավ չի։ Մի հատ երգ կա, որ ասում է նկարիդ նայելով, այն Արամ Ասատրյանի երգը, բաժակները լցնենք, ասում է խմենք ընկերոջ կենան։ Այդպես լավ չի, տենց բաժակը դիր սեղանին, նայ Նիկոլի նկարին։ Ես գիտեմ այդ երգը, նայում եմ նկարին։ Նայելով նկարիդ նայելով դե հիմա անհարմար է երգին։ Վերջը։ Հա։ Հիմա նայ այտենց ասում է։ Ո՞նց էր այդ երգը։ Մի խոսքով, Անժելա ջան, տեսեք։ Արմենչիկի երգն է։ Չէ, Արմենչիկն էլ է երգում, Արամ Ասատրյանն է, տարբեր երգեր են դրա։ Նկարը դիր դեմդ Նիկոլի, Արաղն էլ հետը, խմի ու նայ Նիկոլի ոգևոր։ Կամ էլ գնա, ուրիշ բան ասեմ, եթե այդքան շատ ես սիրում։ Գնա, բան արա։ Մեկը Հունաստանում դաչա բան ունի, չէ, լսի, դաչա ունի, Անժելա, այդ Կարեն ասում են։ Ես ինֆորմացիա հիման վրա եմ ասում ինտերնետային։ Այն Հունաստանում դաչա ունեցողը այդքան փող կունենա, մի հատ պլաստիկ օպերացիա անի, չէ, իրան։ Գնա Նիկոլի արտաքինով, Կարեն, պլաստիկ օպերացիա եղի ու ասենք այդ ազնվագույն լինելու կայֆից մեռի, ասենք։ Էդի вообще ուժեղ կլինի։ Լավ, այդպես բան, ասենք, գիտեք ինչ, շատ հանգիստ հարց են տալի, կարող ասենք, գիտեք, ասենք, բանը, ինչ եք այդ նկարը դրել, կարող ասել, իմ ղեկավարն է, հարգում եմ, դրել եմ, բայց նայում եմ նկարիդ, հիշում եմ, որ պետք է ազնիվ եւ Երկի տողերը նորից ասեք, էդի չէ, հետո կասեմ։ Հիմա, հա, Նիկոլ Փաշինը, դրա ապացույցները, ձայնագրությունը կա, Անժելա ջան։ Վերջին, մինչև իշխանության գալը, ես ազգային ժողովում եմ եղել այդ ժամանակ։ Ինքը պահանջեց, նաև գրավոր հարցում էր ուղարկել Հայաստանի հատուկ քննչական ծառայության նախկին պետ Վարամ Շահինյանին, թե բացատրություն տու գրավոր պատասխանի, թե ինչու ես քո եւ քննչական ծառայության քննիչների սենյակում փակցրել Սերժ Սարգսյանի նկարը։ Ու ասեց, կարող է իրա բառերն եմ ասում, Նիկոլ Փաշինի ես երբեք ի տարբերություն իրա եւ մյուսների բանսարկություն չեմ անում։ Որևէ մեկի հետ չեղած բան չեմ ասում։ Ասում է, բանը, կարող է քո պապանա թե պապը տա։ Անդրեասյան Կարենի հայրը մահացած է, ես կոռեկտ չեմ համարում հոր մասին ասեմ, բայց Կարեն կարող է Նիկոլը պապը տա, խաբար չէ։ Փաստորեն Նիկոլը թաքցրել է, որ նախարար թոռ ունի։ Դե ուրեմն պապը տա, եթե չես անում։ Նիկոլ Փաշին, հալալ ա քեզ, 45 տարեկան տղա ես, արդեն նախարարի պապի ես։ Ուրեմն մի բանով ավարտենք։ Բայց տեսեք, Նելի շատ ճիշտ նկատել է, Արմեն Գրիգորյանը, որ այստեղ եկել էր, անդադ Նիկոլը հիշում եք, կար մի ժամանակ առավոտ գիշեր մենակ ընկած էր երկրորդ նախագահի հետևից, մի օր ասեց, «Մրդ սիրարված է այս մարդու, չեք տեսնում»։ Ինչ եք, հիմա այս Նելին էլ գրել է, կարող է սիրարել է Նիկոլին, ամաչում ասի դրա մասին։ Դե իրանց ներքին բաներին ես չեմ խառնվում, ուրեմն տեսեք։ Հա։ Դե դա անձնական, մասնավոր կյանքա սահմանադրությունը երաշխավորում է յուրաքանչյուրի մասնավոր կյանքի անձեռնմխելիության սկզբունքը։ Անգամ նախարարների։ Բոլորին, դա բոլորին է վերաբերում։ Հիմա նայեք, Նիկոլը Պետրոսի հետ, որ գնացել էր առաջինի եթերում խաղեր տալու, ինչ էր ասում։ Հիշում եք, այդ հանրահայտ արտասանությունը, հիմա մեր հարգելի ազգաբնակիչը բոլորն են կհիշեն։ Ասում էր, ես թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորն եմ։ Դա նաև ասել է ինքը մեկ այլ հաղորդման ժամանակ, բոլոր ապացույցները կան YouTube-ում, ձայնագրությունները։ Հիմա հարց, օրինահնազանդ, օրինապաշտ, իրավունքի առաջ երդվող, իրավունքի առաջ խոնարհվող Նիկոլ Փաշինին, դե այդ պարզա բոլորը չակերտների մեջ։ Արա, բա որ դու թիվ 1 մեղավորը չես, լավ, չնայած մենք սաղս էլ գիտենք, որ ինքն է թիվ 1 մեղավոր։ Լավ, ենթադրենք թիվ 3-րդն ես, 4-րդն ես, դե ընդհանրապես մեղավորներին չեն հերթագրում։ Չեն գլխավոր գերագույնը։ Ես ասեմ, ենթադրենք այդ ինքնակոչ։ Ենթադրենք դու 3-րդ մեղավորն ես։ Այ տղա, բա որ մեղավոր ես, ինչ ես մինչև հիմա ազատության մեջ, էսա քո պահած իրավական պետությունը, սխալ եմ հարցնում։ Ինքը խոստովանել է, որ ինքը մեղավոր է, պարզապես առաջինը չի։ Հիմա էլ եմ ասում, մեղավորությունը մեղքը դա կարակի հերթ չի, որ ասեն ով է առաջինը, ով է երկրորդը։ Ախպեր, մեղավոր ես, խես այսօր անազատության մեջ չես դու։ Ինչու ես այսօր դու ազատության մեջ, հələ մի բան էլ ապօրինի հանդուրժում ես սրա նրա ապօրինի, մյուսների ապօրինի անազատությունները, կալանավորումները։ Դե մեղավոր ես, ուր է քո դատավճիռը։ Դե ես էլ կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, պարոն Դավթյան, խնդրում եմ, ուշացումով, բայց հետամուտ լինեք Նիկոլ Փաշինյանի այս ինքնախոստովանական հայտարարությանը եւ նրան կոնկրետ գործով որպես մեղադրյալ ներգրավել քրեական դատավարության մեջ, որովհետեւ այդ մարդն ասել է, ես թիվ 1 մեղավորը չեմ, այսինքն դա նշանակում է, որ ինքը ընդունում է, որ մեղավոր է, բայց առաջինը չի, թեպետ մենք գիտենք, որ առաջինը ինքն է։ Եվ այսպես կեղծիքներով, ստախոսություններով շարունակում է գոյատևել։ Ու վերջում, որ ինձ ամեն օր են հարցնում, տասնյակ մարդիկ, երդվում եմ, Անժելա ջան, իսկապես տասնյակ մարդիկ ամեն օր ինձ տալիս են։ Ինչ ա լինելու, լավ, այդքան ասում է քննադատում եք, բա ինչ անենք։ Վախեցած է, ասում եմ, վախեցած մարդը երկար չի ձգվել։ Ասում եմ ինչ անեմ։ Ասել եմ էլի կրկնում։ Ես երբեք կոնցեպտուալ հարցերում, հա, կարող է կոնկրետ խնդրի վերաբերյալ իրադրության փոփոխման հետևանքով վերաբերմունք փոխվի։ Դե հիմա ես էլ մարդ եմ։ Սահմանադրական դատարանը, որ սահմանադրական դատարանը նախկին օրենքով էլ իրավունք ուներ 7 տարին մեկ վերաբերմունք, իրավական դիրքորոշում փոխել։ Հիմա ես էլ մարդ եմ, կարամ որոշակի հարցերի վերաբերել, որոշակի շատ թեթևակի փոփոխություններ թույլ տամ, բայց հիմնական հարցերում, գլոբալ հարցերում ես մնացել եմ իմ կարծիքին։ Ասում եմ ժողովուրդ ինչ անեք, անարյուն ճանապարհ եմ առաջարկում։ Չեմ ասում գնացեք Նիկոլին գնդակարեք, չեմ ասում վառեք իր տունը, իր ընտանիքի անդամները, ես գիտեք ընտանիք ընդհանրապես չեմ մտնում։ Բայց 2 օր գործադուլ եւ 2 օր դասադուլ համազգային։ Անարյուն ճանապարհով գործադուլ են անում ոստիկանության հատուկ ջոկատայինները, մեկը նրանք վաղը իրանց գործին են դնելու, Անժելա ջան։ 2 օր չեն պահում այդ անձնավորությանը, հələ տենան որ ծակերով ա ճողոպրում Եռաբլուրը չգիտեմ ուր, 2 օր քաղաքացիական ծառայողները նախարարությունների, մարզպետարանների, տեղական ինքնակառավարման մարմիններում համայնքային ծառայողները 2 օր գործադուլ են անում, պրծավ, Նիկոլը այլևս գոյություն չունի։ Սա է իմ կողմից առաջարկվող լուծումը։ Էլի եմ ասում, ես կողմ չեմ բռնությանը, ես չեմ ասում գնացեք մորթեք, բայց ասում եք որն է լուծումը, ասում եմ, Անժելա ջան, 2 օր համազգային գործադուլ, ոստիկանության օպերատիվ ծառայության մասին չէ, չեմ կարող ասել, որովհետև նրանք հանցավորության դեմ պայքար են մղում, ազգային անվտանգության օպերատիվ մասի վերաբերյալ չեմ ասում նույնը, սահմանապահ զորքերի մասին չեմ ասում, որովհետև սահման է, բայց այն կարմիր գդակավորները, այն սև շորերով, այս նոր գայաշնիկները, որ ընդհանրապես, այ Անժելա ջան, բա դրանց ես կասկածում եմ դրանց խի են բերել, որովհետև դրանց 90%-ը համապատասխան կրթություն չունի։ Դրանց բերել է Նիկոլը, որ անհրաժեշտության դեպքում հանկարծ ժողովուրդը որ ընդվզի, սրանց ասի դավայ արա, այդ ձեր փեդեր մեդերը գցեք գայաշնիկի, շվիկները գցեք ու վազեք ժողովրդի վրա։ Ուրեմն դրանք ոնց որ հատուկ ջոկածել են։ Նայում ես դեմքին, բանականության ոչ մի նշույլ, արա ասում ես հեսա քարակառնիկը տա գլխիս։ Դրա համար քժում թռնում ես։ Այ էս ա սարքել ինքը ոստիկանությունը։ Մենք շատ լավ պետավտոտեսուչներ ունեինք, հարգանքի ղադարը գիտեին, օրենքի ղադարը գիտեին։ Սրանք կայնած կանաչ լույսի տակ շպարա խես շպցնում։ Կարող է ես դալտոնիկ եմ, կանաչն ու կարմիր իրարից չեմ տարբերում։ Ամբողջ պետական ապարատը մխտռեց Նիկոլը հանուն մի բանի, որ իր իշխանությունը լինի այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից։ Վախի մասին դուք ասեցիք, ես կուզենայի Ես ասել եմ, թող դա վախչափողի տեղն էլ եմ ասել։ Ոնց եք պատկերացնում 2000, չգիտեմ ինչ բանով ոստիկանով շրջող մարդը մնա իշխանության։ Անժելա, գիտեք ինչ, մի բան ասեմ, տղամարդը եթե մտնում է տուն, իր տղամարդու համար մի քիչ ավանդական բան ասեմ, էլ այդ իրավաբանություն բան թողենք, հա։ Տղամարդու համար ամենա պատասխանատու երկու տեղ կա։ Մեկ հայլու առաջ, մեկ ընտանիքի։ Արա եթե ես 2000 տղեկով շրջեմ, ես կամաչեմ իմ ընտանիքի երեսին նայեմ։ Բա իմ երեխեն չի ասի, պապա, ես քեզ սենց վախեցած։ Արա բա քու տնեցիկ քեզ չեն ասում, քեզ տենց վախվորած։ Ոնց ինչի, ուրեմն քու տնեցիկ չգիտեն ինքը ինչ արել։ Այ մարդ ինքը չգիտեն, չեն ասում ուր արցախ։ Բաներ կա, գիտեն, բաներ կա։ 10000 երեխեն Հա։ ունեն, մյուս 10000 Հիմա լավ։ երեխեն։ Չէ, եթե Անժելա ջան, եթե Բանը, Սյունիքի կեսը ուր է։ Անժելա ջան, եթե դու գիտակցում ես, որ դու այդքան մարդու գլխակեր ես, ընդհանրապես դու ինչ գործ ունես, որ ապրում ես, դու ես քեզ ներում։ Գնա ինքնասպանություն կատարի, համ քեզ փրկի, համ էլ մեզ։ Բայց եթե դու եթում ես տուն, դու հայրու ոնց ես նայում։ Ոնց ես նայում հայրու, երբ որ դու ամեն մարդ ամենաշատը ինքը գիտի, չէ՞, ինքը ինչքան վախկոտ է, ինչքան համարձակ, ինչքան անգրագետ է, ինչքան գիտուն, ինչքան փնթի է, ինչքան մաքրասեր։ Ինքդ քեզ լավ գիտես, չէ՞։ Մարդու վրա որ մի բան ելնում է, առաջին ինքն է, չէ՞, նկատում իր մարմնի վրա։ Ամենաշատը դու գիտես, դու ինչքան ես իրադրության մեջ, ինչքան իմաստուն եղար, ինչքան տգետ։ Արա դու գիտես դու ինչ ես արել, էլ ես ապրում։ Գնա քեզ սպանի, սաղից կփրկես, քեզ էլ հետ է, ամենավատ վիճակում Նիկոլն ասեմ ձեզ։ Հնայեք ոնց է ծերացել։ Ջենե չնայած ծեր չի, այդ տարիքում եթե թոռ ունի նախարար, ուրեմն իսկ ծերանալու մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ Հյուրն էր Ազգային ժողովի նախկին պատգամավոր Գևորգ Պետրոսյանը, մնացեք մեզ հետ, քիչ անց մեր հյուրը կլինի Պարույր Հայրիկյանը։